Ասում Ջուլիկ, պատկերացնում ես, որ ես քրչոտ տեղի այդքան փող ես աշխատել, բա որ ես քեզ տանեմ Հուսեին փողոտա դնեմ, ի՞նչ թվեր կաշխատես, կկմփսնես Ջուլիկ, աշկիս մեր սևորերը անցյալում են. Եկար Սամսոն, դավայ, գնում ենք այգում մի քիչ վազենք. Այգում? Դա. Կյանքս, բա որ ես ծարավեմ, ոնց եմ գալու խոհանոցից ջուր խմեմ? Ուս մի օբյեկտիվն է, դու ջուրը խոհանոցից խմես, բա դարոգի կմտնենք մագազին, ջուր կառնենք. Давай, давай, шевели булками. Վերնում եմ։ Սամսոն, այդը ատտավոր, շտո կյանքում չես վազել։ Լավ չեմ։ Լադնը, յավ դուշ։ Կոտիկ! Ես մի ժամ անցել եք ու դխանյան դեռ չի վերականգնվել։ Չէ։ Ладно, потерпи чуть-чуть, հեսա իջնում ենք հաց ուտենք։ Հաց, հաց ուտենք։ Սամսոն, я не понимаю. Դու էլի ծանրը շնչու։ Ուտերաս։ Հայ, թկած ամեջ մերա, վերատ հազ դիր ուտեք, սոված մերա։ Շախ, շախ, Չի հասկացա, ես մի կտոր բրոկոլոյն ենք ուտելու։ Դա, մինք բլիժայշի 10 օրը մենակ կանաչ բաներ պետք ա ուտենք։ Կանաչ խորովաս չկա։ Չէ, չկա Սամսոն, կեր, որ հեսա մի ժամից պիտի քնենք։ Հե, բաչի, ժամից, ժամը իննա։ Նիշտո, պիտի շուտ քնենք, որ շուտ զարթնենք, որ գնանք վազենք.
Ես դժվար կարելով կնեմ, շուշ ես կդրվում։ Նի պիտի ժվայ, Սամսոն, մինչև կնելը կդզվես։ Котик, я не понимаю, и чичи зверя кангнову. Чигита! Ладно, попробуй уснуть. Ворог этой аравот завтра лень, или гнак базен. Беж, беж. Барцаса, барцасра. Разгуш. Беж. Айстех кангнасра. Все, опрос. Ох, ես ինչ հոգնած եմ, ախ ես դեռ ոնց է ցավում, ախ, ոնց էի կարոտել ես դիվանը. Կոպեկները թուղթ եմ սարքել, դրանք ինչքան ենք աշխատել. Երկու հազար դրամ թող ենք աշխատել, ջուլիկ, մի օրում, դու հասկանում ես? Որ ես տեմպերով շարունակենք, մի ամիս հետո կդառնանք միլիոնատեր։ Այսօր 1000 հատ չայ եմ սարքել, վրեսը լուս չմնաց։ Ոչինչ, Ջուլիկ։ Ոչինչ, ոչինչ, Ջուլիկ ջան, հեսա բարձրանանք վերև, քնենք հանգստանանք, որ վաղի իշտենք հյուսիսային։ Չէ, վրեսը հալ չկա։ Չէ, ոխ, ես ինչ փափուկ է ես դիվանը։ Չէ, դե վեր կաց, վեր կաց։ Վեր կաց, դե ինչ ոչինչ։ Չէ, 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 ստեղ շատ հարմար է, չէ։ Չէ, մարը պտի գործի գնում, Ջուլիկ։ Ավելի, շովում։ Լավելի չկա։ Էլ չեմ կարում, օգնած զատկում եմ, ոխ։ Չէ, դե ինչ։ Совсем озверел.
Ոնցը դզում ես հարուստ արտանանը։ Քանի ձեռս փոխկա պետք է տան համար մի քանի տեխնիկա պատվիրել։ Ջոլիկ արտնացի, չայ բիզնեսը մեզ է կանչում։ Կոպեկներն են զզնգում։ Կոպեկներ, կոպեկներ, լիկը կոպեկներ։ Լա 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 լա։ Ջոլիկ հել։ Շովո, ձեռներս չեմ կարում շարժեմ։ Ո՞նց է չես կարում շարժես։ Էրիկ, ինքան չայ եմ սարքել, այսօր ձեռներս բռնվել ա։ Վայ քո արա։ Բա հիմա ինչ ենք անելու։ Լավ, հեսա մի բան կանեմ։ Ես ոնց քաշեցի Ջուլիկ։ Ճիշտ էն էլի, այսօր ծանոթին չպետք է գործի բեկալես։ Հեսա մի բան կմտածեմ։ Մտածեցի Ջուլիկ։ Раз, два, три, четыре. Раз, два, три, четыре. Раз, два, три, четыре. Раз, два, три. Эсур. Вазелу. И. Байцыш, конечно, с Хане. Байяре чек не харам. Самсон, ты издеваешься? Че? Папай мала вор велик, вор ирарет не харам. И. Знаешь что? После вчерашнего еще патрасом кое дни харам. Գնա ու հետ ուզում ես նիհարի։ Կյանքս դե ես քեզ հազար անգամ ասել եմ, ես չեմ կարում կառավարեմ այդ քշերվա գազերը։ Յոշիկ, я не про это. Па што? Մորացել ես, երեք գիշերը իջա խոհանոց ու տեսա как ты там обжираешься. Քեզ ո՞ւմ ես չեմ սովածանում, Սամսոն։ Մի շաբաթ էս քան ավոկադո եմ ուտում։ Эрека трасбана е. Ой, не прикидывайся и причеси шум. Кянкас, ես քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու. Էդ ես չեմ եղե. Самсон, вот что ты выдумываешь, а? Ба ова ехал, ов. Най, իրականում, Самсոնը ուտել չի սիրում. Ի մեջ ուրիշ մարդ ապրում, շատ անկուշտ է։ Այդ կոչվում է անձի խանգարում։ Բանա, դաժանուն ունի։ Բանա, Հակոբ։ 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 Բա գիտես, որ ես երկու հատ շաուրմա եմ ուտում, երկուսն էլ ես եմ ուտում։ Չէ, մեկը ես եմ ուտում, մյուսը Հակոբը։ Зая, я поняла. Это кочпума раздвоение личности. Ага, это чисто, тенца, раздвоение личности. Чисто. Հակոբ, լավ տակիս դուս եկա, բախտս բերեց, որ լանան հավատում ասենց հոգեբանականություններին. Նայ, ես հենց հիմա սովաշ չեմ, բայց Հակոբը էլի ուզում է հաց ուտի. Հակոբ ջան, չեմ ուզում էլի ախպեր, թող ինձ հանգիստելի, վայ։ Ախպեր թող էլի, թող իմ համար պարկած եմ, վայ։ Նայ, Սամսոն։ Նայ, Հակոբը ինձ ուզում է տանիք ուխտյա կյանքս, նայ։ Աշկես ես որ դու մենակով գնաս վազելու, Հակոբը չի թողում։ Հարա դե Հակոբ ջան, լավ էլի, այսքան ուտել կլինի այ ախպեր ջան, անկուշ մեռնում ես, հարա։ Նայ, սեդա տատի, մի հատ եմ ասում։ Կոպեկը գցում են, չայը սարքում տալիս ես։ Հենց չայը պրծնում ա, զանգում ես ինձ, ես չայը բերում եմ։ Պարզա։ Պարզա, տղա ջան, հասկացա։ Օրվա եկամտ 3% է քոննա։ Էս սեմշկենը վեկալ, շատ համով են։ Նորություն են շուկայում։ Կեսը սև ա, մյուս կեսն է սպիտակ ա, լավ բան ա, օրվա ընթացքում կբզբզաս։ Պարուկամ Արուկամ։ Դեզ Յաշիկը վեկալ պրամուն Հյուսյային։ Եկավ, եկավ Մաչոն։ Էլի հարևաններին ես հետևում։ Ըհեն։ Չեմ հասկանում։ Ինչ կա տեղ հետաքրքիր։
Ես մեր նոր հարևանների կինը իր ամուսնուն դավաճանում է։ Ոնց։ Ամուսինը բժիշկա, հենց որ գիշերը գնում է հերթապահության, կնոջ սիրածը գալիս է իրենց տուն։ Ինչ գիտես, որ սիրածն է։ Հաստատ չգիտեմ, բայց ենթադրում եմ։ Այ որ կարողանայի խոսակցությունը լսեի, հաստատ կիմանայի։ Ափսոս ձև չկա։ Ձև կա։ Ոնց։ Դե կարող ենք իրենց տանը լսող սարք տեղադրենք։ Ժուչոկ։ Ահա։ Բայց ո՞նց պետք է մտնենք իր աստուն, որ այդ ժուչոկը տեղադրենք։ Հեսա կասը։ Բարև ձեզ, ես ձեր նոր ջրի մարդն եմ, կարամ ձեր ջրաչափի թվերը նկարեմ։ Սենց ավելի շատ ոչ թե ջրի մարդն ես, այլ ջրի երեխեն։ Իսկ սենց, բարև ձեզ, ես ձեր նոր ջրի մարդն եմ։ Հա, սենց լավ է։ Իսկ ինչ կար ծիծաղալու։ Դե սենց ուղղակի ավելի շատ Մարիոյին ես նման։ Հեսա, ես գախնալսող սարքն եմ, ես պետք է տեղադրեմ իրանց տանը։ Ես գնացի։ Հլը սպասի, վերջին դետալը մոռացար։ Ահա, ճիշտ է։ Ինչ ես SMS-ներ են։ Ինչ ես SMS-ներ։ Որ այսօր իմ քարտից 200 000 դրամի առևտուր ես արել։ Դու что, Սամսոն? Это не я. Па-па-па-па-па. Паола. Սյուզաննա։ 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 Սյուզաննա իմ մեջ ապրող երկրորդ անձն է։ Այդ սաղ առևտուրները ինքն է անում, Սամսոն, Լանան չի։ Ինչ ես խոսում։ Դա, դա, նայ, էլի ուզում է պատվերյանի, ոտ սմատրի։ Սյուզաննա, նի նադա, նի դել, նիզյա, ուստակոյսը որ։ Ես չեմ ուզում էտ շանելի պայուսակը, Սյուզաննա։ Դես, Սամսոն, չեմ կաղանում կարավարել, էլի բանա պատվերում։ Смотри, даже с мобайл сентри новер карта инкна патвирел твел инс. Хима сранов երբ ուզեմ կարամ գնամ ինձ նվեր վերցնեմ։ Լավ, Լանա աղջիկ, լավ։ Էս իմ հաղերն ես հաղը։ Լավ։ Հա՞։ Չէ, հագո պետք է։ Լանա, Սյուզաննային ասա, թող այդ բան չպատվիրի, թե չէ Հակոբը գժված է Սյուզաննայի վրա, ուզում է խեղդի։ Հակոբ պեչի, Հակոբ պեչի, այ Հակոբ էսի չես անում, Հակոբ էսի չես անում։ Իշտա, Սամսոն, ասնայ։ Լանա, դու մի խարնվի, ես քեզ չի խեղդում, ես Սյուզաննային է խեղդում։ Դրեցի շուչոկը։ Հա, դրեցի։ Դե միացրել լսենք։ Էդ ով էր կյանք։ Ջրի մարդներ։ Լսի, մարդդ մեզ հանգիստ չի թողի, պետք է ազատվենք իրանից։ Ինչ անենք։ Պետք է մարդուդ ուղարկենք այն աշխարհ, ու այդ դեպքը գցենք մեկի վրա։ Բայց ո՞ն վրա։ Չգիտեմ։ Գիտես ո՞ն վրա կարանք գցենք։ Այն ջրի մարդու։ Բայց ո՞նց։ Որ ջրաչափի թվերն էր նկարում, դանակը ձեռքիցս միամիտ ընկավ, ինքն էլ գետնից վերցրեց ու դրեց սեղանին։ Հիմա իր մատնահետքերը դանակի վրա է։ Հարսություն եղավ։ Ինչ է եղել, Շավո։ Չայի ապարատս են գողացել։ Ո՞նց։ Բա տատին մեջն էր։ Ա, տատին հեջ, այսօր իշտա շատ տատին։ Գարդոնն էր ապսոս, այդքան վիզ էի դրել։
կարող է ձերքդ կտրենք։ Հա՞։ Դե չկա ձերք, չկա մատնահետք։ Չէ։ Հասկացա։ Պետք է ջնջել մատնահետքերը։ Ու ո՞նց ես պատրաստում երկրորդ անգամ մտնես իրանց տուն։ Դե կասեմ մատս կպավ հերախոսից ջնջուվես ջրաչափի նկարները։ Պետք է լի նկարեմ։ Լավ, ասենք թե հավատացին մտար։ Ո՞նց ես մատնահետքերը ջնջելու։ Դու ինձ կոգնես։ Ո՞նց։ Քարով կխփես պատուհանին, կշեղես իրանց։ Ես էլ այդ ընթացքում դանակը կմաքրեմ։ Գնացի։ Սամսոնիչ։ Դիմակդ։ Մաքրեցի։ Բայց պետք է ամուսնուս զգուշացնենք, որ կինս իր եկանի հետ ուզում են իրան սպանեն։ Հա, պետք է չքնենք ու հերադիտակով հետևենք։ Հենց ամուսինը գա, գնանք զգուշացնենք։ Ճիշտ է։ Հասնենք, հաստատ սպանին։ Լավ է, արի գնանք հաց ուտենք։ Հա, մի հատ երշիկով ձվածեղ սարքի ուտենք, էլի։ Դու պրոբլեմ չունես։ Մուսիկ